Ողջույն։ Ողջույն։ Ամսի 20-ն հունիսի։ Այո։ 30 աստիճան։ Աչարյան պողոտայի վրա ենք, ժամը տեսնում եք, վերջապես են երկու տարը ուղեցի, հիշեցի։ Ուղիղ գնում ենք, տենանք ուր ենք հասնելու։ Ես սլակով, որ գնանք վերին պտղնի կնգնենք, բայց մենք ուղիղ ենք գնում։ Չես ասում ուր ենք գնում։ Չգիտեմ ուր ենք գնում։ Ես էլ չգիտեմ, գնում ենք էլ ուղիղ, էլ որ… Ուր որ տանի, հա ես ուղիղ ճանապարհը։ Այո։ Ռուսերեն ասած «Куда глаза глядят»։ Չստդայ ավելի։ Ձախից են… Հա, Մոլնա, Ծառուկյանի։ Մոլնա, այո։ Մեջիկ Մոլ, Մեջիկ Մոլ։ Հա, Մեջիկ Մոլ։ Բայց ովքներ։ Ափսոս։ Զարկնություն, ջերմուկ չկա։ Ես ջերմուկ ա պետք։ Հա, կառնենք, ինչ ես։ Դե, նայած ինչ… Աբովյան։ Ժամանակի, ժամանակը չէ։ Աբովյան էլ մեզ պետք չի, գնում ենք ուղիղ։ Աթիսը երևաց։ Այո։ Խոտերը արդեն հեռվում լրիվ դեղնած են սարերի։ Շուքերն է կան։ Ես կոմը Շանգրի-Լանա, ես կոմն էլ գրացա Երևան։ Մեքենաները լեպլեցո։ Դե լավ, հա լեպլեցո։ Ես հարակին ազատ տեղերը։ Փարավոնն էլ անցանք։ Երևանն էլ ենք անցնում, չէ՞։ Հա, դու ջերմուկին նայի։ Ես քնել եմ ասում, բավջետը։ Չեր խմես ու քնես, հա։ Լավ, ուզյան կարելի է, բայց չենք թեքվում, ստեղից նոր հաջնա կարելի, էդ էլ չենք գնում, ուղիղ շարունակում ենք։ Ստեղ կարանք թեքվենք արզնի, շրջադարձվենք, չենք շրջադարձվում, այնտեղ սլակը արդեն ցուցադրի, որտեղից է պետք։ Անհայտ հիշես սլակները, վաղում եսօր, որ արզնի գնանք, դու լավ ես հիշում, հենա գնած արզնի են մեքենան։ Գնացինք, Անահիտը ջերմուկավորվեց։ Հիմա խմելու ես ու քնես, Անահիտ։ Տեսնենք, խմելը խմեցի, քնելն էլ կերևը։ Այս Աթիսն է, բայց ես ոչ են հարսանիքի օրը ճանապարհը տեսա, այս մեկն է, հա երևի։ Ոչ էլ հիմա եմ նենց հաստատ տենում։ Իսկ ես կողմը Աթիսից, այս մեկը, հիմա մենք որ գնանք, սա ենք անընդհատ տենալու։ Սա գութանասարն է։ Գնացինք։ Գնացինք, այս է, գութանասարն այս դեմ դիմաց։ Բայց հետաքրքիր է, որ ստեղ արդեն սարերը դևերն չեն, կանաչ են բոլորը։ Դա որ դև էին դևերն։ Են նոր որ դուս եկանք Երևանից, են հեռվում, սուղ դևերն էր։ Հաստատ։ Այո։ Դե ուրեմն հովացավ երևի, հա։ Մի քիչ հովացավ, հա, ես ձեռքս հանեցի, զգացի որ… Ես ամեն այդ մեքենայով գնայեմ իչքանը, գազալ լցակայանները, չէ։ Հա։ Ամեն քայլափոխին։ Ու սարերը սա խուզել են, կտրել են սարերը, նայն։ Դե այդ կողքը չի երևի։ Սա ամբողջը հանքեր են դարձրել։ Այո։ Մեծ մասը Վաշա կարողա Պերլիտ էլ գիտես այդտեղ անում են։ Այս մասերը գեղեցիկ է, չէ՞։ Շուշի մեջ է այսօր, չէ՞։ Այո։ Երկինքն շուրջ դուրս չի գալիս, նայի հեռվում։
Արի վրա միշտ փոխվում է, չէ՞, ոնց որ գրած նրա։ Չգիտե։ Մոսո։ Ես էլ եկանք գուրման ա գրած, գուրման բոնդոկ։ Սա չայնի դոմիկը չէր։ Չէ, նա վերևն էր։ Հա։ Այո։ Բայց այնտեղ ինչ ա գրած։ Բարգավաճ Հայաստան։ Ես ա չայնի դոմիկը։ Ես սախ սարերը տատու են արը։ Դեր ես որ ռեստորան ա գրած, հա։ Երևի սա է, այլ է արդեն վերանորոգել են։ Չէ, չէ, չէ։ Հեչ վերանորոգած չէր։ Ես էլ արդեն Չարենցավան են ստեղից թեքվում։ Ու Ֆանտան։ Հա, մինչև այդ Ֆանտան։ Շատ էլ իջնեմ, դաշտերը նկարեմ։ Շատ սիրուն է, սիրուն կանաչը։ Ինչ գեղեցիկ կանաչա, չէ՞։ Հետաքրքիր է, սա ջրում է։ Դժվար, չէ՞, այս տարածքները ջրել։ Չգիտեմ, չեմ կարա ասեմ։ Ընդեղ էլ վանքա երևում, մի րոպե, սա ցույց տամ։ Այս կողմը կողն էլ կապույտա, սարերը, ամպերը, չէ, ամպերը սև են։ Ասում եմ, ես կարող ասաղ ջրում են անայդ, որ սինց կանանչը։ Բայց ինչ է, խոտա, թե ծորենի դաշտեր են, չեմ աստանում, վերևից։ Այդ մորածը արձնեմ։ Ինձ տղում է, ինչ որ հետևում են, այդ դաշտեր են, ես Ֆանտան ա գնում։ Առաջ Սուխոյ Ֆանտան չէր գոչվում։ Այդ Սուխոյ Ֆանտանով էինք, չէ՞, Սևան գնում առաջ։ Դե Սուխոյ է, եթե շուտով Սուխոյ Ֆանտանը։ Սուխոյ Ֆանտանը, այստեղ էս Չարենցավան է պետք մտնել, բայց մենք ուղիղ ենք գնում։ Բժնի է գրած։ Հա՞, Չարենցավանը տակ։ Տակ է։ Այստեղ ինչ են ասում։ Իջևան 100, Հրազդան 12, Սևան 28։ Ես էլ սենց լուրջ զարիվ էր, բայց հեռվից ավելի լուրջ էր թվում, մոտեցանք։ Հա, ես մասը ես սիրում եմ ճանապարհի, ինձ սիրուն ուղիղ, գծերն է սպիտակ, ծառերն է կանաչ, մեկ-մեկ չորացած, շատ քիչ տապն են ես բարդինները։ Միատ էլ ստեղ կանգնեմ, մի քիչ ծաղիկներ նայենք։ Ստամ են կակաչները, ու ես գույնի հետ էլ ա, չես ասվես տանակագույն ծաղիկների։ Շատ լավն են ես մանուշակագույններն էլ, ես կակաչներն էլ, հոյակապ են։ Քարերն էլ ա լավ մտածած։ Ոնց որ հատուկ են ճապոնական սարքած, չէ, այգիներից էլ մի։ Շատ սիրում է։ Բնության դիզայնը։ Հետեմ ցույց տալի, կակրաս, ես ինչ-որ շատ մեծ են, սրանցից օպիում էլ կլնի անել։ Օձեր էլ կարող է հանդիպենք, որտեղ օձերը օպիում սիրում են։ Հա՞։ Այո։ Նարկոման են, բայց այս մանուշակագույն ծաղիկները պետք է մի հատ
որտեւ իրանք շատ-շատ են, ինձ թվում էր են լավանդա, որ ասում էի նրանից, հա, բայց նա չի, սա ուրիշ է, նայեք, սենց մանր ծաղիկներ են, ու ինքը ահագին շատ է, նայա, այստեղ ինչու մեկը բարձացել է, խոտը բանա, բայց կարող է անակոնդա է իջել անայից, կակաչը կարելի է պոկել այն մարդ։ Միկերժամից թափում ասա։ Էդ ասա։ Այն դեղը լան, այեք էդ գույնի լիքը։ Ընդհանրապես ճանապարհին, որ գնում էին, այդ ծաղիկներից շատ էր։ Գնացինք։ Այսինքն անջատ եմ մեր գնալը անպայման չինքից էլ նայենք։ Հազդան ծաղտեցուվ։ Հա, այդ պետ կապատատրոտ։ Նա ինչ սիմ սարը ապսուր չես կարանը կարանը։ Հա, սլավ կոնը։ Հա, շատ։ Չիշտ։ Հա, պրոպորձանը։ Համաչապ։ Հարես տեղ կանգնեմ մարդ։ Կոնը վիկսենք։ Այսանց կոնը։ Լրիվ չիշտ։ Շատ, ես էլ էտ հրազդան գնացուղ ճանապարնա, ես տակով գնումա, ես էլ խպել ճարթել են, ստեղ բորձուր են դրև, որ էլ չճարթեն, ստեղ էլ սենց հրոզնվի ծաղիկներ են։ Ես էլ մասուր է ինձ թվում, հա։ Վարդագույն է, թե սպիտակը։ Չէ, ինչ-որ մանր են այդ վարդագույները, ցածր են շատ մասուրի համար, գնացինք։ Ես այս Հրազդանը, բայց ստեղով որ գնաս, կենտրոնն ես դու զգալի Հրազդանի, Ծաղկաձորի համար հարմար չի, ընդեղ հետո ավելի կա Ծաղկաձոր հանքավան գնալու համար, էլ է, այս տեղից է պետք նայի, Հրազդան, Ծաղկաձոր, հանքավան, ես չէ, ճանապարից, հա, այ են անդեղից կնի ճանապարը, մեկից հետո, այ եսը, ես մեկենան գնաց, ես ինչ դաշտեր սիրամ, Ծաղկակաչներով, ես լավ ճանապարնա, լավը չէ, սա ուղղակի Ծաղկաձոր հանքավանը տեղից է, էլի, իսկ այն մեկը, որ մենք կանգնեցինք, հանքավան թե Հրազդան, չէ, ես կոմը Հրազդանա, ես կոմը հանքավան ուղիղն էլ Ծաղկաձոր, էլի, չես հիշում այնտեղ հրապարակներ էին ունենում, իսկ այն Հրազդանը, որտեղ մենք կանգնեցինք, նա տանում է կենտրոն, էլի, Հրազդանի կենտրոնը, որտեղ մի անգամ տենց գնացինք, հետո ահագին դուրս եկանք, մինչև գնացինք Ծաղկաձոր, ու մտանք Գևարքունիքի մարզ, պաստորեն Հրազդանն ու Սևանը տարբեր մարզերում են, հա՞, երել է, Աբլիպի խաները հայտնվեցին, Գագարին, հա, մենք տեկվում էինք, չէ, Գագարին մեղր առնելուց, հա, բայց դեղ մենք Սևանից էինք մտնում իրամոտ, պաստորեն ստեղից կարծեմ մի անգամ հետ ենք եկել, ես ինչ է, այդ սպիտակները սա ծաղիկներ են, Գագարին էլ, Հավանց էր այրըն։ Ույ, ուրացել եմ։ Չիչխան։ Չիչխան, հա, ճիշտ ես։
Ջանը, դա կողքերը սա կանաչ են, սարերը, բաները։ Դա ինչ կա մոտ են մենք Սևանին, դա կանաչ են ասում։ Դեն դաշտեր մել Երևանից։ Չէ, են դաշտ են սկզբից, որ Երևանից նոր դուրս եկանք, ամբողջ դեղին էր։ Շոք էր էլի արդեն, վառվել էր սա։ Ես էլ կային ահա ստեղ։ Բարեկային ծառայություն մաղթում է ձեզ բարի ճանապարհ։ Աստորեն ես կողմերը լրիվ կանանչ ա սախ։ Ինչ գեղեցիկ ամպեր են։ Հլը նայեք են սարը նույնիսկ ձունկա վրան դեռ։ Այո։ Այսինքն ես կողմերում նենց ա, ոնց որ Երևանում մի 15-20 օր առաջ էր։ Անդերից եկանք։ Աստորը նանայց, ստեղ նենց կլիմայա ոնց որ միջանկարեցի էլի նրս, չէ։ Ոնց որ Երևանում մի 15-20 օր առաջ, ոչ մի վառատ խոտ չկա, ոչ մի սաղ կամանչա։ Մտանք Սևան փոստորան։ Քաղաքը էլի նկատի ունեն։ Հետո ընդեղից էլ դեպի աջ Գավառի կողմը գնում ճանապարհը։ Լճաշեն։ Հայրևանք։ Սևան էլ այդ կողմ։ Ծաղկունք, Սևան, այդ հետո մի քիչ հա ոնց որ։ Մի խոսքով, օ, Շնաձուկ է Երևանից անայիդ։ Շնաձուկ ու հետո արդեն Սևանը կլնի շուտով։ Պատրաստ ես անայիդ։ Պատրաստ եմ, տեսնենք մեր Կապուտաչյա Սևանը այսօր ինչ գույնի է, մի քիչ ամպամած է, բայց ինչ սիրուն են ամպերը։ Նա Երևանց, նենց կապտա մոխրագույն է։ Ես առաջի պահը շատ հուզիչ է, չէ՞։ Հա, շատ, ափսոս, մեր ուզած գույնը չի։ Ինչ է, ինձ դրա գալի։ Հա։ Մեր գանձը, Մարգարիտ։ Նա գրած է հրազդան։ Այո, ես Անահիտին կխնդրենք, կնկարի մեզ համար հրազդանը։ Այո, ինձ բաց կապույտ, բայց չի երևում արմես, մի քիչ էլ առաջ բերես շնուրը, այս մի թեթև երևաց։ Անցի այստեղ, ըստեղից ավելի լավ կերևը, ես բանեջ, ահա, ույի, ես երևում այլի մի բան արել են, գիտես ըստեղ, ջարդել են, ինչ են արել։ Ինչն են ջարդել։ Բան է էլի, զաբորը ըստեղ, որտև լրիվ բացա, ես ենց չեր։ Եգնացինք։ Հա, լավ էլ կապույտը, կապույտ կողքն է կանանչնա, կանաչը։ Ես աստեղից է կարաս դեպի հետ ծուստաս։ Ինչ հանգիստա, չէ։ Շատ։ Դե մտնենք հարսնակար։ Դեպի հարսնակար։ Բայց մինչև հարսնակար ամեն անգամ այդ տեղը դժվարությամբ այս անգամ չգտանք, որ ափին մոտենում էինք, չէ։ Ինձ թվում է հարսնակարից հետո է լինելու Արմեն, չգիտեմ ինչի, բայց տենց է թվում։ Իսկ քան էլ եկել ենք, էլի չենք կարողանում հիշել էլ։ Այո, մի հատ բարձրանանք սկզբից Հիրանոցի մոտ, հետո կգնանք ափ։ Ինչ սիրուն է Արմեն, ջուրն ու սարերը նույն գույնի են, չէ՞։
Այո։ Ինչ սարեր, մի թեթև մուքա, բայց ինչ գեղեցիկա։ Լավ էր, տեսանք, լավ սիրուն մեր Սևանը իրա գույներով, փիրոզագույն, կապտավույն։ Այս էլ դիմասի Սարը։ Մենք ճանապարհին մի հատ գրած էր լավանդա։ Սիթի։ Սիթի էր։ Այո։ Մտանք։ Այս տումը այդ կարմիրն է, այդ կարմիր։ Այս կարմիր տներն է, չէ՞ երևի, հա, ինձ էլ է տենց թվում։ Որտեղ ասեցինք, լճի մոտ կարան կտեղ տեղ կա, ասեց այդտեղ լիճ չկա։ Սեփական տներ են։ Սեփական տներ են, ասեց։ Պաստորին տեսեք, սենց տներ են սարքե, վաճառել են։ Ստեղ ինչ որ լիճ հիշացնող ջուր կա մի հատ։ Ինչա չեմ կարում հասկանամ, որտեվ կարող առած դաննա այդ այս մասը սենց։ Այ ճիշտ ես ասում։ Կարող է, կարող է։ Այո, այդտեղից հրազդաննա երևի սկսվում։ Սկսվում թե վերջանում, անայդ։ Շատ գիտեմ։ Պետք էր նայել հոսքը որ կողմա ջրի, այն էլ նենց բաներ, ապակի նման հարթեր։ Աչքով չես տեսնի, պետքա շատ մոտիկից նայել։ Չէ, հրազդանը, որ Սևանից դուրս գար, դաղալություն կլներ։ Էս տունն է հետաքրքիր, չէ, Անահիտ։ Շենքը էս բս։ Այո։ Աստիճանաբար, որ բարձրանում է տանիքը։ Աշխատացրեցին, թե չէ։ Ինձ թվում է լավ վերանորոգված է, որ մենք այն տարի բարձրացրեցինք։ Չէ, տեսքը հարսնակարում ներսը կհարցնենք։ Այդտեղից ամենագեղեցիկ տեսարանն է փոքր Սևանին վրա։ Հələ որ լավ մոտեցնեմ կարող է անուն երևը։ Ես չեմ տեսնա անհույսա, որտեղ արևա խփում, ես էլ չեմ տեսնի։ Արևա խփում։ Այս կամերայի մոնիտորը բայց ինչքան մութ է iPhone-ի հետ համեմատած այ մարդ։ Դե iPhone-ով մի հատ փորձի մոտիկացնել։ Այսքան չի մոտեցնում, այս կամերան շատ է կարում մոտեցնի։ Ամեն տարի մտնում ենք, գները իմանում ենք, վիճակը իմանում ենք, վերջը մի օր մնալու ենք ստեղ, Անահիտ։ Գիտես ինչ Արմեն, այն տարի, որ Դավիթը մնաց ստեղ Ինեսի հետ։ Այո։ Ինձ այդ խոնավության ոտը դու չի գալի շատ։ Ինչ ես ասում։ Ինչ։ Արդեն ինչ։ Այ հիմա հենց մտանք այդ ֆոտո կա արդեն ֆոնավության։ Չէ՞ լուրջ։ Ահա։ Բայց բոլերը լավ մնացել են։ Այո։ Սարկած։ Բավո, բարևոր չմնա։ Բարև ձեզ։ Ինձ էլ լավ Երևան չէ։ Հա, ճիշտ է, գնանք այնտեղ։ Ահա։ Մտա բիլիարդանոց, դե հիշում եք, ընտարի էլ ստեղ մտանք, որտեվ այն բալկոնից տեսարանը լավն է։ Չէ, որոշեցի iPad-ով նկարեմ սետիկի, տենց լավ չի մոտեցնում, բայց մոնիտորի մեջ եմ լավ տենում, ինչ եմ նկարում։ Ստեղ պինպոնգ էլ է կարելի խաղալ։ Հետաքրքիր է, բիլիարդը բանը առանձին վճարում են, թե համարի գնի մեջ է։ Հեսա սաղ կիմանանք։ Հա, բայց ես Անահիտ միկրոֆոնները վերցնեմ, որ հանգիստ նկարենք, չվերցրեցի։ Ես գնամ բերեմ։ Չէ, ոչինչ, ստեղից լավ լսվում է, լռություն է, շատ երկար կտևի առ։ Ձեզ ինչ արծաթագույն է, չէ՞։ Լեն ամպի ստվերն է։ Ստվերն է ամպերի բոլոր։ Ստվեր չէ՞, լե արտացոլվում է, գեղեցիկ։ Շատ սիրում է։ Դե հանեմ մի հատ iPhone-ով մի քիչ զումվենք։ Ահա։ Այսօր ամսի քանիսն է, Անահիտ։ 20-ը, 20-ը ունիսի։ Դեռ հլա քիչ է ժողովուրդը, որտեվ։ Այո։ Էն լա չի տակած է։ Հուլիսին է ամենատակ ջուրը, էլի, օգոստոսին ես սառում։
Այն աղմուկը երեխեքի բան չկա, զգում ես? Այո։ Դե բոլոր դեպքերում կիջնենք ներքև լճի մոտ, մեզ ոտ չի խանգարում։ Այդ հոսկը մեջ տեղում ինչ հոսկա։ Որ է, լմյածնեղ կամերայի մեջ ծուստ ուր չում ասկանում։ Այսը, ես ու ես, ես երկուսը։ Ահ, ահ, դժվար հարցեր ես տալի, տաքո սառը ջրեր երևի գնում գալիս են էլի, ես էլ եղևնիները։ Ձեզ մի հատ բան հարցնեմ էլի, կարող է գիտեք, այն հյուրանոցը բացել են արդեն, թե չէ։ Հա, դեռ նորոգում են, հա։ Դրսից էլ ուրա վերանորոգվածը։ Հա, դուրսը, ներսը հլը չէ, հա։ Հա, բայց այդ ինչ տեղա, ոչ լողանալ կարան, ոչ բան, լճից հեռու։ Միգուցե ինքը ներսում ունի այն ամենը, ինչը որ իրանք այդտեղից բասեին։ Ներսը Սևան ունի։ Չնայած այնտեղից շատ սիրուն տեսարանա։ Չգիտեմ։ Հա։ Լողավազանով իրանց։ Ճիշտ է, իրանց մոտ տեսարանը լավ կլինի, կարծում եմ։ Միատես գեղեցիկ տեսարանը ֆիքսենք, որտեղից է լավ, այսենց հա երևի, ամպը Սևանի հետ զրուցումը, ամպերը զրուցում են, այս զրույցները, երբ ենք հասկանալու այդ լեզուն, չնայած նկարիչները շուտ վանից հասկացել են։ Այդ տարածքում սենց լեռներ են թողել, տեղ-տեղ, երեցիկ են, բնական։ Ես կարմիր տանիքներով էլ երևի էտ եբաննա, լավանդասիցինը։ Հա, ուրեմն ճիշտ էինք մենք, լավանդասիցինը, սեպական տներ են ասեցին։ Կոտեջներ են, այո, բոլորի իհարկե գնված։ Արդեն հա։ Այստեղ լավ տենց ջրիտակ էր, իսկ էլ մյուս կողմի ախոր, շոտ շոտ էր։ Ես էլ մյուս ժայրեր են։ Հա, տեղացիներից ասեցին, որ այս դոմիկները որ կա, սա սաղ ջրիտակ էր, ջուրը իջավ ու տնակները կառուցեցին, կոտեջները վաճառեցին։ Դեն անտառները դրտեստ։ Այո։ Իսկ այն դեպի Վարդինիս շատ, հիշում ես այն եկեղեցին, որ գնացինք, այնտեղ ինչ էր, անտառները սա ջրի մեջ էր։ Հա։ Ու արդեն ճահիճ էր։ Մենք բարձրացնում էին ջրի ուռվին, ոնց է հայ։ Մակարդակը։ Մակարդակը, հիմա էլ իջացնում ես։ Այ Մաշան ավելի լավ գիտի, հարսնակարը դեստեղ աշխատում։ Հիմա կասի ձեզ մոտ հարապես, այս կողմը կոտեջներն են, հա Մաշա? Այո, ոչ միայն այս կողմը, կարմիր այնտեղ ներքևում։ Ա, այդ որ իջնենք կտենանք կոտեջները։ Այո, իհարկե իջնենք, կոտեջները կտեսնեք, կամ մեկը հյուրովի, շատ գեղեցիկ, շատ մաքուր։ Հետո ցեղ դուք հետագիր բան ասացիք, որ ամեն տարածքը ոնց որ իր, այո, շատ գեղեցիկ, ամեն տարածքը ոնց որ առանձին ինքը մի ուրիշ աշխարհ լինի։ Այո, կոտեջները իր տեղը, ակվապարկով։ Այս ակվապարկը էս։ Այո, երկրագույնը որ երևում է։ Այո, մենք էստեղ լողացել ենք, արմ, չես հիշում։ Երեխեքը, չէ։ Ես դու ինես սիրտս վատ էր մի օր։ Մի րոպե, Մաշա ջան, բայց ստեղ լողավազանն է, ակվապարկը մի քիչ այն կողմա, չէ, ոնց որ այդ գորկեքը բանը։ Հա, չէ, ներսն է, ինքը մեջն է հենց։ Այդ կլոր բանը ներսն է, հա։ Այո, այո, հա։ Բայց մենք ուր եմ ողտ լողավազան գնացինք։ Հա, գալիս է ուղիղ բասեինի մեջ են։ Հա, մեջն է գալի, վսյո տկի։ Ես ու Ինեսը ու Դավիթը։ Հիշում եմ, Անահիտ, հիշում եմ, իհարկե։ Արմենն էլ կար։ Չէ, այդ հետո է։ Հա, հետո է։ Մի օր այդպես մենք եկանք, որտեղ
շատ շոգ է Երևանում, ես մտածում եմ։ Ստեղ սպորտային հրապարակներ են, չէ՞։ Այո, այո։ Տենիսի կորտ էլ կա, հա, ոնց որ։ Այո։ Վոլեյբոլի, բասկետբոլ, ֆուտբոլ։ Դե այն գմբեթովն էլ սենց կոնաձև, հա։ Դա ռեստորանն է էլ։ Ռեստորան, կաֆեն, այո։ Հա, իսկ այս կողմը կան ինչ որ հետաքրքիր բաներ, որ մենք տեղյակ չենք։ Այո, ես գտնվում եմ մյուս կոտեջները։ Ահա։ Որը որ նշեցի։ Մյուս հատվածում, խնդրեմ։ Հա, այն։ Այո։ Տանիքները որ երևում, հա, կարմուր, ահա։ Կաղմինդերով, ես էլ դե ձեր հյուրանոցային համարներն են։ Այո, իմիջալես պարզեցինք, որ խոնավությունը ներքևն է այդ հոտը բանը, ինչքան հարգերը բարձանում են բնակելի տեղերը, այնքան պակասում ու կտրվում ավերջում լրիվ։ Արմ, այս քարերի վրա տես, որ մնացել է, դա էլ է խոնավությամ, ու այս ժայռերը դրա համար են կարմիր, նայի այն դեպենքում ես կարմիրը։ Այդ խոնավության բան։ Այո, դե բա Սևանի ափին ես, ի՞նչ ես ուզում։ Գտնվող տենց անհնար է առանց դրա։ Հա, չնայում։ Այո։ Դե իջնենք վերջապես ափ անեիդ։ Էս ափն է, ախր ես այն վայրի ափն եմ շատ սիրում, այն էլ մենք էս քանի տարի է գալիս։ Հանրային լողափ է ու նկարվում։ Չէ, հանրային չէ։ Առանցինը դից փոքր-փոքր տեղեր էին հանգստանում։ Հա։ Աշկից դրանց վերացրել են։ Մի տարի մենք Մաշան չուզեցավ նկարվի, բայց ցենց հերվից տես ցունձես։ Ուրվա գծերով ցույց տվեցի։ Իմիջալը սարսափելի շիրահարված է Սևանի վրա, 9 տարի է Երևանից տեղափոխվել է Սևան։ Ստեղ էլ էս պատուհանները իրանց տեղի ճաշարանն է։ Այսօր չեմ ուզում շատ խորանանք, վախտին էլ շատ նկարել ենք, համարներ էլ ենք նկարել։ Մի խոսքով Երևանից դուրս։ Playlist կա, այնտեղ մի տարի նույնիսկ սաղ էս ափով գնացինք, բոլոր գները իմացանք, այսօր այդ տրամադրությունը չի, գնանք ափ, գնացինք, Մաշային շատ հավանեցինք, նավացիք էր, գնացինք, իչնենք, լողապ, ստեղ էլ իմիջալոց ես ճաշարանի մոտ նաց լավ տարածք կա, չէ, տեսարանը բանով։ Դե երեկոյան ռեստորան էր դառնում, չէ, ճաշարանը։ Հա, հա։ Բա ինչ ստեղ սիրում նա ներքևից։ Ես աստիճաններով մենք իջել ենք վերևից ժամանակին, ամբողջը ջրվում, չի երևում, բայց հավեսան այն ես, ոնց են, սնվում։ Ես այդ բնական ժայռերը… Ակրոց հոգնում, ինչ չեմ հոգնում։ Վասաղ գրեցին, սազմա, սազմա… Չէ, են նոր ակնոցի մասին էր խոսքը, որ ես… Շապատ օրը կգնեմ, եթե իհարկե մնացած լինի։ Այս էլ բիրյոզաներ են։ Հա, այս ամբողջը ծառուղ են բիրյոզաներ են։ Ոնց է, կեչի, հա, կեչի էր կարծեմ, հա։ Չեմ հիշում ունի այդ։ Մի կերի մոտ սենց գալիս է էլի այդ քիչ օգտագործվող բառերը մտքիս։ Կանգնենք, ապիմուշնենք, ապ, ընդեղ պարկած կան մարդիկ, բայց չեմ կարծում, որ լողանում են ուղակի, ջուրը հաստատ լավ սարը կլնի, ընդեղ ոչ մի կասկած, Մաշան հաստատ է, ասում այը, միայն լիսին ատակ լինում, օգոստոսին նորից սարում է, դա բայց ինչ որ նենց են ջինջ բանը չի, չէ, կեղտուտ է ջուրը ուղակի ես մասը, ինչու։ Ես է։ Արի միատ ես
ձերքով փորձեմ սառնությունը։ Փորձի, ինքան փոքր ալիքա, որ ոչ մի վտանգ չկա ձերքով փորձելու։ Պատկերացրա, որ գոլ է ափի մոտ, բայց այնտեղ հլա ինչ կեղտոտը, վայ։ Վայ, վույ։ Ես մասերը գոլ էր, ամենայ դեպս։ Ամեն կողմում սարեր կան։ Դու դավայ ես օցաձև ես ջուրը նկարի, օցի նման, որ վիոցը, ոմս է, ափի մոտ, ինչ սիրուն է այդ մասը։ Մի հատ լավ հեռանանք։ Հետո գիտես ինչ ասեց Մաշան, մի հետաքիր բան ասեց, ասում դեր մեծամասությամբ փետրվարին է սարում Սևանը, սառցակալում, եթե սարում է, ամառը ջուրը չի ծաղկում, իսկ եթե չի սարում, ամառը ամբողջ ծաղկում է։ Հիմա ես տարի սարել, ա՞։ Չհարցրեցի։ Բայց կարևոր բանը չեն հարցնի, անա այդ։ Արի մի քիչ մաքուր մասը գնանք։ Կա մաքուր մաս։ Այստեղ ավելի մաքուր է, այնտեղից է, ինչ որ բան է, այնտեղից ինչ որ ոսկ է գալիս, որը կեղտոտում է ջուրը։ Հա՞։ Ընտակից ինձ թվում է։ Ընտեղից։ Կարող է։ Որտեղ սենց կանանչ է ու այսենց պատպորնի պատա էլի, այդ ջրերը ստեղից դուրս են գալի ու մտնում են լիճը, ես մասը պենում եք սա հող է էլի, սա են կողմը մաքուր էր, անայիտը ընդեղ մնաց, իսկ են լողացող երիտասարները ասեցին ջուրը շատ լավնա, շատ տաքա։ Էլ աչկերի մեջ նայեցի էլ բան, մեկը ասում են, տաքա ու տաքա։ Կղզին ու այնտեղ է, էլի ուշացա, մի որ պետք է շուտ գալ հատուկ ընդեղ գնալու համար։ Այս շինությունն եմ շատ ուզում նատ, սովետական շինություն է, իմա ծույստամի արկե բողորդ կհիշեք։ Չի աշխատում, բայց ինչ պլանները, ինչա չգիտեմ։ Աստեղ կլիպ է, ինչ է նկարել։ Announcing. Is it Sarer? No, I'm not going to be able to do it. Ayo. It's not Sarer. Is it Sarer? Yes, Sarer. Yes, Sarer. Yes, Sarer. Yes, Sarer. Yes, Sarer. Yes, Են ներքևի ծակից ցեխը դուրս է գալի հողի։ Ու լցվում է, տես այս մասը արդեն չկա։ Այս մեջտեղը ամենամաքուրն է, բայց էլի տես ինչ որ բան է բերելը։ Հա, բայց իսկ այն կարմիր ինչ արագած, տա։ Հեսա բարձենք։ Կարմիրը ինչա։ Շատ սիրուն է։ Մարդը սենց քայլի, չէ՞, այս հարթ ջրով։ Հլա տես, բաներ էլ չկան, չայքիք չկան, շատ քիչ են, զգում ես? Այո, միրոպես կարմիրը հասկանամ ինչ ու մետ, լավ տունը կհասկանանք։ Հա, այստեղի չի երևում մութա էկրանը։ Հեխոսկով երկու էրնեք մի տեղ չիլնում։
Սալավ մոտեցնում է էկրանն ամուտ, iPhone-ի էկրանը լավ բաց է, բայց նայել։ Այդքան չի մոտեցնում։ Այդքան չի կարում պարզ մոտեցնում։ Նայի ամպերը գալիս են, էլի սևացավ երկինքը։ Գնանք մի հատ այն կողմի ափից էլ նայենք։ Հա, գնանք։ Այս ամենամաքուր մասն է այս ափի։ Դե այդ պատերից հեռու մասն է, էլի։ Դե մեջտեղն է ուղիղ, էլի։ Դրա վրա էլ մաքուր է։ Ինչ լավն է, լնայ այդ օծաձևը ջուրը։ Մի քիչ ավելի աշխուժացավ ջուրը, ավելի գեղեցկացավ։ Օծաձևի օծությունն ենք ցույց տալի։ Սողալ է, էլի օծի նման, չէ՞, ոնց որ այդ ձևի։ Նույն տեխնոլոգիան էլի երևի։ Չէ, չվերացա, վենա կա այն կարմիրը։ Հա, կա։ Են գեղեցիկ ամպերի մոտը։ Բայց ինքը առաջ այնտեղ էր, ավելի աճ էր։ Սկզբից մենք շարժվում ենք։ Այսինքն շարժվում է, էլի։ Նենց է շարժվում, չեմ կարում գտնեմ։ Ես այս մեծ ամպն է, ես էլ տակը։ Բայց ինքը ուր է։ Որ կարմիրերը սկսեցին կասկածել։ Բիլետ, պարոս, ադինոք։ Ասա էլի այ մարդը, ոտանավորից դուրս ինչ-որ գործեր են բռնում։ Տեսեք ինչ մեծ տարբերություն է տարվա եղանակից կախված։ Օրվան ունիսկ եղանակից։ Հիշում եք ստեղ, ինչքան լիքը մարդ էր։ Հա, չէ, ես ջրի մասին էի մտածում, որտես։ Մի ժամ առաջ ինչ ձև էր ու հիմա ինչ գույնի դարավ։ Համարը մարդ չկա։ Հա, այստեղ էլ կոտորվում էին, հերթ չենք կարող մի հատ սեղան գտնենք, հատկապես այն կողմը։ Այն կողմը ավելի հով է, էլի ջրին մոտիկ։ Այո։ Ահա, դες ինչ նավ է գնում Սիրոն ջրով։ Սոսի աֆիցիանտի սկուտերը տնայ, հա, դեռ։ Սոց կլասիկ տեսարաններ։ Նայք ինչ գեղեցիկ աստեղել է, կեչիներ են։ Շատ ճաշակով առած։ Հոտը ոնց որ թավշյա կտորի, չէ՞։ Այո։ Բայց ես մեկը շատ մեծ է, սա ճայ չի աշկիս։ Են ինչ էին ասում, զկնխեղտ, զկնխեղտ։ Չգիտեմ, տարբեր բաներ գրել են տարբեր տարիներ։ Ալբատրոսի տիպի է, էլի սա մեծ է։ Դեռնում կանգնում է։ Դե ուտելիքի հոտի վրա է գալիս։ Հա, էլի։ Սյո, թռավ գնաց։ Այդ ինչ սիրուն է թռնում։ Օրինակ դու կուզենայիր թռնել, թե քայլել այս ջրով։ Թռնեի։ Իսկ ես կուզենայի քայլել։ Ոնց, թռնելու տեղը։ Հա, ավելի լավ կներ, դու քայլեր, ես էլ կողքերը թռնեի, ասես։ Հետո հանկարծ որ հավատդ տատանվեր, ընկնեիր, դու ինձ կքաշեիր, կհանեիր։ Կհաշեիր, կթռցնեի վերև նորից։ Անայդ այդ խումբը ոնց էր, որ այդտեղ կլիպ էին նկարել։ Չեմ կարում հիշեմ, Զավենը, բանը։ Հա, Միշտացիլի, ռուսերեն։ Այո, Միշտացիլի։ Դե խմբի անունը ռուսերը երազողներ, հա, երևի։ Երևի, так։ YouTube-ում իմիջալես կա այդ կլիպը, գալիս են այդտեղ։ Այո։ Երևի դա 65 թիվն էր։
Թե 70, չէ, 70 երևի։ Սկիզբը համինայն դեպս։ Հա։ Ու նստեց, տեսելի։ Չի ուզում հեռանա այստեղից։ Դե հազիվ ուտելու տեղակ չէ, մարդ չկա։ Են Սեմոյի մոտ է, չէ՞ շատ։ Միշտ։ Ես վախում եմ ընդեղ էլ դատարկ լինի հիմա։ Չէ, իրանք այդ ձկան բաները, մնացորդները ինձ թողմա կցում են ջուրը, որտև հոտել էր գալիս ընդեղ շատ ուժը։ Ինչ ես խոսում, ում հետ ես խոսում։ Քեզ ասմա անայդ բան չես վերե ուտելու։ Անուդ որտեղից։ Չէ, մենք չենք ուտի, մենք կգնանք մի քիչ ավելի հեռու ուտելու։ Անուդ որտեղից գիտի անայդ։ Սարերն է փակվեցին, տես, այս մասը։ Կգնանք թե չէ խանգարում։ Ես կարող եմ կարծում եմ կամերան ուտելու է։ Անայտը վերջը սովոր է ջրի վրայով գնալ, նայք գնում է, մոտեցավ մեզ, մոտեցավ ջրի վրայով, չէ դու մի մոտեցի։ Ցրտեց, հա, լավ քամի է, աղջիկը համարձակ ընդեղ դիմանում են։ Ես տեղ կանգնած արդեն սկսեցի մրսել։ Դու դեռ ժիլետով ես, ես ոնց եմ մրսում։ Հա, վայ, արի արագացնեմ քայլերը։ Են էլ ընդեղ այն խեղճը։ Ողորմություն ախնդրում ուտելիքի տեսքով։ Բայց մեջքով ա նրանց, ու մոտ որ խնդրում ա։ Հա, նա սիրությունը բարձր ա շատ։ Եկան։ Ու շատացան, չէ։ Հա, ինչ-որ շատանում պակասում են։ Լնայի ոնց ա ջրի վրայով գնում։ Մի թևով ափսոս չնենք, չհասցրեցի։ Ես հազիվ սրանով էի զբաղված։ Այ հենց սա էր, սենց թեք մի թևի վրաս, ջրով սողում էր։ Ես էլ ստեղ ազատ, մի րոպե ազատ չէին ելնում։ Գնացինք, են կողմից եկանք մեջքի ուղղությունից։ Ես կողմն էլ հետ են գնում։ Կամաց-կամաց սկսեց ժողովուրդ երևալ, չէ՞։ Անայդ, բայց նայի, ես աստեղ աչից լողավազանն է։ Այո, հենա գորգիքը, տես, մենք այդ մասը չէինք տեսնում, այս մասը չէր երևում։ Հա, նախ հասկացում։ Լողավազանն է, որտեղ լողանում ենք, իսկ մի քիչ ընկում հեն ա, էլի գորկեքը ճիշտ էր են աղջիկը։ Դե աշխատողը ոնց կարար սխալում էր։ Բայց հետաքրքիր է, որ այդ տարի ես գորկեքը չի հիշվել ինձ։ Տեսնում ես Երևանի, Հայաստանի տեսարանները։ Այո, ցեղասպանության համալիրը, զվարթնոցը։ Մի խոսքով որոշեցինք Հայաստանով զբոսնենք, հա, ասենց հեշտ ձևով։ Այո, օպերան, մատենադարան, ես կղզի եկեղեցիները երկու, ես որտեղ, ո, նորավունքի։ Հա, իրա կարմիր սարերով, բասա, սա, խորվիրապ, ամենագեղեցիկը այստեղից Արարատ է երևում, խորվիրապից։ Ես մեկը չէ, գայանան չէ, մյուսը, լիպսի մենա։ Հա։ Իսկ սա, արդյուն ես ես կսոցի, մայր տաճարնա, էչ միացնի։ Հա, այս ինչնա։ Չգիտը։ Շատ բաներ, պաստորեն մենք չգիտենք, Կարմեն։ Չգիտենք, տեղը չեմ բերում, ուղղակի, կարող են նույնիսկ էլի խորվիրապը, Համբերդից հետո դուք ասեք ժողովուրդ, որ ինչ։ Այո, դուք թվարկեք։ Համբերդից հետո։
Վերջ, բրծավ. Ես տեսարանը ոչ շատ սիրում այդ ճանապարհը։ Դե հեսա սրանում նկարում եմ անջատ։ Դես արդ, ես ծովագյուղի կողմերն է, մարախուղա իչնում։ Դե հեսա տեղ են գնում, կտենանք։ Ես բեստ վեստերն է, նկարել ենք ներսը, գները արցրել ենք վախտի։ Ֆլամինգո։ Այո, պաստորեն հիշենք, հարսնակարից հետո էր լողը։ Այո, ես ասում էի, դու ասում էի չէ։ Տեսնում ես? Բայց արդեն ուշա, երևի չարժի, չէ։ Չէ, ուշա։ Համել եղանակն ա շատ ոտ փոխվել։ Ես էլ կղզի են սենց գնում, կղզել չգնացինք։ Ոնչ փոխվեց, հոնը լինում։ Այո։ Մռայլվեց։ Ես հիշեցի այն օրը, որ այդ կարկուտ եկավ, հիշում ես։ Ամառվա ամենաշոգորն էր, այդ կապուտակսի վանում, ի՞նչ սարսափելի տեսարան էր։ Լավ կայծակ խփեց։ Լրջացավ դերությունը, անե։ Այո, կարող է էլի անցյալ տարվա պես կարկուտ խփի։ Չէ, ուժեղ կարկուտ գա։ Ստեղ ալիքները արդեն ինչ ուժեղ են։ Այսենց մռայլվեց մի անգամից։ Ես կամը բաց ա վայցելը, մենք ընդեղ էինք կղզին։ Մայց գույնը ոնց փոխվեց։ Ինչ անում է բնությունը, ամեն ինչը գեղեցիկ է։ Անայիդ քեզ էլ է բնությունը ստեղծել։ Ընդեղից եկանք, լույսից եկանք, դեպի մթություն ու մարախուղ։ Այո։ Ու ես ինչ մարախուղ, ա։ Զատո հետ գալուց կայֆ կլնի։ Դեպի լույս կգնանք, ա։ Եթե բան չփոխվի։ Սեմոյի մոտով էլ անցանք։ Հլա, ինչ շոտ են, Արմեն, կանգնի նկարենք։ Չեմ կանգնի, ուրշա։ 620 անեց։ Մենք կարենք Սեմոյի մոտ կանգնեին։ Չեմ ուզում, ես այդ բոքոնիկնում եմ ուզում ուտեմ։ Չոր մսային չի ձգում, չգիտեմ հեսուս։ Այսօր իմ թխվածքի օրն է, ես իմ թխվածքով եմ։ Հա, դու քո թխվածքը կտես, ես էլ երևակայի մի հատ ախլավը կուտեմ մեծ աջիկով։ Բայց դա ինչ է ճամին, ես ճաշի ժամ ա, ինչ փախլավը։ Կկտնեմ ես ինձ ինչ ուտեմ, մի անանգստացի։ Չարմ, ինձ ծուն եմ նի, չէ։ Այդ բարդիների բանա, փոշին ա։ Հա, ոնց էր ճիշտ է, հենա ասվալտի վրա էլ կար։ Այստեղ մի քիչ պակասեց։ Հետաքրի արեմ, ա, կամերայի մեջ, հա, ստեղ արդեն չկա, ես ճանապարհ դեպի այդ կապուտակսերան, որ գնում էինք, հա, ճամբարակ։ Ֆուտբոլ ես էր, Արմ ջան։ Չէ, անի, ոնց կա։ Հա, ես էր։ Լավ էլ, ֆուտբոլը տենց հեշտ անցնել կլինի, եկա տեղ ասաղ մեքենաները կանգնած։
ինչ մեքենա ես եղանակինով գժվելս դեկա։ Այս դե խող են լցրել, այստեղ ինչ սիրուն դաշտ էր դեռին ծաղիկներով։ Աստա։ Հա։ Շատ գեղեցիկ էր, հա, ես էլ եմ նշում։ Ճապսոս։ Մոտի կանգնի անջան, որ բան անձրևի դեպքում շուտ գցվենք մեքենա։ Նա, այստեղ ինչ, վեջները չին, այն ձևի լիքն է։ Սերտեղը։ Դե ասիր մոտիկ։ Մոտիկ ես պատվիրել, համբերի մոտիկ կանգնեմ, այն է ջուն։ Ահա, բոքոնիկ պոդեն։ Կես համար, բայց հիմա կոչվում է ծովա գյուղ, սուպեր մարկետ։ Են կողմից եկանք, Սովագյուղ սուպերմարկետը էս կողմը ու Սովագյուղ ֆուդկորտը են կողմը, հա մեզ են կողմնա պետք։ Անդեր էլ Սովագյուղնա, են կողմ էլ չենք գնա էսօր, դիմասն էլ արդեն դե սենց բաներ են կառուցել, որտեղ ժողովուրդը կանգնում է։ Կամանց, կամանց, ստեղ են գազալըցը կայանել են բերել, հարմարացրել, է խոսքով գնացինք ներս։ Ես ենց կանաչ լոբի վերցրեցի, ակրոշկա ու հաց, Անահիտը իր սասի ընտիր թխվածքը մոտնա։ Բայց սա խալել է, նա է, կպելա պատին։ Ու մի հատ թեյ։ Ես 1500 դրամ ծախսեցի, իսկ դու 200 դրամ էստեղ, բայց սա չեմ հիշում արդեն։ 1600 դա մեզ պետք չի։ Ես էլ սենց էլ չեմ մանգա կամերա, ուղղակի ընդհանուր ճշտամ ֆուդկորտը, ամեն ինչ կայնա, դե խորոված, մորոված։ Մի մոմենտ կասկածեցի ամառային խորոված վերցնեմ, բայց լոբին դուրս եկավ ձվով պատրաստած, վերևն էլ սենց էկզոտիկ բաներ են, են վերևներն էլ եմ նկարել միջալոց վախտին, մի խոսքով մանեք եք և կգտնեք։ Եսակ, լույսերը կտրեցին, ես կայծակներից էր ինձ թվում, գիտես Անահիտ, խփեցին ես իմ ուր, վերջին, տենանք կանջատում էլի, անգամ տալի անջատում, տալի անջատում, թե այս անգամ մնաց ոնց արդեր, կասաները չեր աշխատում, հերտ կուտակվեց, ես լպախտավա պտե ալնեմ եմ, ես մեկ ընտրեցի, հայեք, ոնց ասեցի, Քյավառի, թոնրի պախլավանը, բավականին թանգա, բավականին փոքրա, բայց մեր աղջիկը ասեց լիքը ընկույզա մեջը չեք փոշմանի։ Չէ, դրեք հենց տեղ ուտում եմ, մեկ էլ կիսեք, չէ, չմոռանաք, ամեն մեկը կիսեք, ձեզ շատ շնորհակալություն։ Պախլավան Անահիտը շատ հավանեց, բայց այս մի կտորն եմ ուտելու, վսյո, մտքիցը դանի, ավել չեմ ուտել։ Ոնց, այդքանը ես չեմ կարա ուտել։ Բայց ես քեզ ասեցի, չէ՞, որ ես մեկ կարորդն եմ ուտել։ Սուրջ վերցնեմ ու գամ։ Դա, դե միջև սարկեն, ստեղ պարզվես, տղեկը խորհուրդ տվին ավտոմատից, կակոյտը կապուչինը։ Սյո, Հախլավան շատ մեծ էր, իրիկոնը կուտես։ Հա, մի հատը վեկալանք տուն ժողովուրդ։ Սյո, գնացինք, հիմա էլ փեջ եմ վառել, քանի կար կանդիցյաները։ Լավ որ է, շատ հաջող, այո, անձրևների տակ չնգանք, կարևորը դա էր, գնանք, Սևանը նկարեցինք բոլոր իր երանգներով, գնանք շրջադարձրենք, տարբեր իր երանգներով, ոչ բոլոր իհարկե։ Դե վերջ, լավ մնաք, ստեսություն ձեզ, միշտ առողջ և խաղաղ երկինք, և բարի գալուս ձեր հայրենիք, եկեք սեզոնը սկսվելա, եկեք հիացեք մեր Սևանով, մեր գեղեցիկ
վայրերով Հայաստանի։ Ինչ է, տուրագենց ես։ Գերվել Երևանով։ Մենք վտի ասենք, հա, որ գան մերոնք։ Չգիտեմ։ Դե վերջ, միշտ առողջ և խաղաղ երկինք։ Առողջություն և խաղաղություն։ Գնանք դեպի լույս, տեսնենք Երևանում լույսա, թե ընդեղ էլ անձրև։ Շատ հավանական է, որ ընդեղ էլ անձրև։ Ես որ անջատում եմ։ Ինչ իր ձում չնստի ես սարերի վրա, ձում նստած։ Ոչ նորի տիկչ կայց ակխոպեց։ Այդ սպիտակը սարերի վրայի։ Մարախուղը։ Չեմ հասկանում, գիտես։ Ամպերը թե մարախուղը։ Սյան տպավորությունը։ Չի չէ։ Նույնիսկ։ Մարախուղը։ Լավ։ Կայցակ խպեց, բայց տիրակարզի իմոտ։ Չէ, ես այդ մի քիչ առաջ ու տենց կայծակ չէի տեսը, որ ծայրից ծայր խոթին էլ է։ Հա, դա ուշը։ Հա, լավ է, վախենալի ուշը։ Տեսեք ինչ տեսարանա, մայրամուտը։ Մի քիչ էլ մեծացնենք, որ ավելի գեղեցիկ Երևան։ Все.